Խնդրեմ ներկայացնեք վերջին տարիներին ձեր համայնքում կատարված տեսանելի աշխատանք։ Ինձ համար շատ բան է տեսանելի, իհարկե, մեր երկիրը ծաղկում է, ուղղակի բարգավաճում է, այն ինչ որ ապրել ենք, այն ինչ որ տեսել ենք, կարող ենք համեմատել, իհարկե ոչ։ Մանկապարտեզներն են վերանորոգվում, դպրոցներն են վերանորոգվում, Հայաստանի ամեն մի քայլ, ամեն մի անկյուն ծաղկում է ապրում։ Էլ մի կողմ թողնենք այս առավելությունները, որ տեղի են ունենում թոշակառուների, ապահովագրությունների եւ այլը, երկիրն է ծաղկում, ամենակարևորը այդ է։ Եվ մենք վստահ ենք, հավատում ու վստահում ենք Նիկոլ Փաշինյանին, որ ինքը մեր երկիրը տանում է դեպի խաղաղություն, դեպի բարգավաճում, դեպի ծաղկում եւ իրոք այո ապագա կա։ Եվ խնդրեմ անդրադառնանք ընդդիմադիրների հայտարարություններին, նրանց Ընդդիմադիրներին ես ընդհանրապես որ տեսնում եմ, ուղղակի ամբողջ ներվային համակարգը խանգարվում է։ Ես չգիտեմ, չեմ ուզում էլի ավելի կոպիտ վերաբերվեմ, ուղղակի ամոթ պիտի ունենան իրենք։ Ուղղակի ամոթ պիտի ունենան իրենց արածից հետո, մարտի 1-ից հետո, հոկտեմբերի 27-ից հետո, այդ թալանից հետո մեր երկիրը այն ամենաստրատեգիական օջախները հանձներով Ռուսաստանին երկիրը ուղղակի ապականելուց հետո նորից գալիս են իշխանության, ուղղակի պիտի ամոթ ունենան, այսքանը կարող եմ ասել։ Այգիներն են վերակառուցվել, ոչ թե վերակառուցվել, դպրոցներն են, մանկապարտեզներն են վերակառուցվում։ Կառավարության աշխատանքից գոհ եք։ Շատ։ Եվ խնդրեմ անդրադառնանք ընդդիմության հայտարարություններին, ամենատարբեր թեզեր են վերում, ոնց է դրանց վերաբերում, եթե հետևում եք։ Շատ վատ։ Ես նիկոլական եմ, մեր ընտանիքը նիկոլական է, մենք իր աշխատանքից շատ գոհ ենք, արդեն 8 տարի է ինքն է ղեկավարում, սենց խաղաղություն երբեք չի եղել, որ հիմա կա։ Ես որ հիշում եմ անցած տարիները, թորնիկներիս հետ եմ ներկայացնում, անցած տարիների Քոչարյանի Սերժի ժամանակները ուղղակի սարսափելի էր։ Համայնքում ինչ փոփոխություններ են տեղի ունեցել։ Միայն համայնքում չէ, ընդհանրապես հանրապետությունում։ Նորեդ եմ ասում եմ, պարոն Փաշինյանը իր բոլոր սխալներով, բոլոր թերություններով ամենահարմար թեկնածուն ինքն է։ Ուրիշ մեկը չկա, որ դնես իր կողքին։ Գոհ եք կառավարության Այսքան բան։ Առայժմ այո։ Առայժմ այո։ Ու գիտեք մի բան եմ ասում եմ այդ 21 թվին, որ այդ ընտրությունը եղավ, ինչի են նրանք սենց չէին խառնվել, սենց չէին ուզում գային, հիմա տեսան, որ ահագին բան դեպի լավն է գնում, թեթևացել է։ Կատի ունեք ընդդիմությանը։ Իհարկե, հա, որ թեթևացել է, ավելի դեպի լավն են գնում, ասում են ինչի չօգտվենք։ Գանք, մենք մեր վրա վերցնենք այդ լավերը ու շարունակենք, եթե իհարկե լավը կշարունակեն։ Ինչի ժամանակ դե չէին խառնվել իրար, որտեվ ծանր վիճակ էր, չէ՞։ Դրա համար չէին խառնվել։ Իսկ հիմա ամեն ինչի դիմում են, ամեն ինչի։ Բայց չեն անցնելու։ Շնորհակալ ենք Նիկոլից, որ այսքան բաները մեզ Թոշակառուի այսօր գնացել եմ, ճշմարտ դեղերը ստացել եմ, բա դա թոշակառուի այդ թոշակին ավելացում չի, 20,000 նենց եմ ստանում, թոշակին ավելացած, պլյուս այդ դեղորայքը։ Կարևորը խաղաղությունը, որ կանգնացրեց բոլորս էլ ուրախ ենք։ Մանկապարտեզն է շատ լավ, իմ շենքի դիմացն է մանկապարտեզը, բագերի տարածքներ մի քանի, հիմա մեր բագն են սարքում, էլ ինչ ասեմ։ Կառավարության աշխատանքից գոհ եք։ Գոհ ենք, շատ գոհ ենք, որ եկել ենք ստեղ կանգնել ենք, շատ գոհ ենք։ Եվ խնդրեմ անդրադառնանք ընդդիմադիրների հայտարարություններին։ Ընդդիմադիրներին տանել չեմ կարող, որովհետև շատ անկրագետ, թե դրանք ոնց են ուզում դառնան կառավարության անդամ, զարմացած եմ։ Ուղղակի զարմանալի կարելի է։ Քոչարյանից սկսած Սամվել Կարապետյան ուղղակի ծիծաղելու է իրանց արարքները։ Մենք իրենց համարում ենք քրկիջ, լավ բան։ Չէ, իրանք որ միլիոններ ունեն, մեր համար չեն արել այդ միլիոնները, իրանք իրանց համար են արել։ Շատ գոհ ենք Նիկոլի արարքներից։ Շատ բան արել ինքը, որոշ մարդիկ չեն տեսնում, չգիտեմ, կուրացած են թե ինչ, բայց մենք տեսնում ենք։ Լավը տեսնում ենք, ուրախանում ենք։ Մեր երկրի համար է այդ ամեն ինչը։ Խնդրեմ ներկայացնեք վերջին տարիներին ձեր համայնքում կատարված տեսանելի աշխատանք։ Մանկապարտեզներ վերանորոգվել է, բակերն են
կարգավորվել։ Շատ բաներ ա փոխվել։ Գոհ եք կառավարության աշխատանքից։ Գոհ։ Եվ անդրադառնանք ընդդիմադիրների հայտարարություններին, իրենց բարձրացրած թեզերին ոնց եք վերաբերում, եթե հետևում։ Չեմ ընդունում իրանց թեզերը, որտեվ գովանդակություն չկա խոսքի մեջ։ Ամեն ինչ նորմալ է, կարգ ու կանոնի գնում է, շատ շնորհակալ ենք այսօրվա ղեկավարներից, խաղաղ պահում են, ամեն ինչի նորմալ է, շատ լավ է։ Կառավարության աշխատանքից գոհ եք։ Այո, ամեն ինչից էլ գոհ ենք, ամեն ինչից, երկիրս առաջ է գնում, զարտոն կա ապրում։ Իսկ ինչպես եք վերաբերում ընդդիմադիրների հայտարարություններին։ Ես մենակ զարմանում եմ, որ իրանք ընդդիմադիր անունները մենակ չին դի, իրանք էլ են ընդդիմադիր։ Մի քիչ այտենց ճիշտ չի։ Մեր երկրի համար, թող իրանք էլ միանային, մեր վարչապետի հետ եւ անային այն ինչ որ մեր երկրին անհրաժեշտ է։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար